պես թողել։ Մերը խումոտ 5-6 հոգի մարդ կա։ 5-6 հոգի պետք չլինի։ Թող մեկը լինի, լավը լինի։ Երեխայի մայրը լինի, այսինքն իմ հարսը։ Արան, պետք չի։ Նարեն կարող եմ տեսնել։ Նարեն տանը չի։ Տանը չի, հա։ Լավ չի, որ ես այդ մասին չգիտեմ։ Նարեն գնացել է Դանիելի հետ հանդիպման, գոր։ Կարծիքով եթե չբերեր, ես չէի գալու։ Ինձ հաճելի է քո ուշադրությունը, ներկայությունը, բայց հաղի վիճակում չէի ուզի գայիր այստեղ։ Մակար, կարող ես ամեն ինչը դու ես սարքել։ Ուզում էի մի բան անեի, բայց ոնց որ շաբաթ ու ուրբաթից շուտ եկավ։ Բայց դու լավ ես, չէ՞, ուղղակի պահիտակ թուլացել ես ու վերջ երևի։ Որս եմ շատ լավ եմ, կխապեմ, ուղղակի ներքին վախ կա, որ մի բան են չի։ Ու դու ես վախից խոսում, պատերազմ անցած գեներալ։ Զինվորի համար, կռվի դաշտում համար չի։ Բայց են միտքը, որ կարող է հիվանդության գերին դառնամ, սպանում է։ Ավելի, ինչ ես խոսում, դու նույնիսկ չգիտես քեզ ինչի համար են ստեղ բերել, ինչ հիվանդության մասին է խոսքը։ Շատ, շատ երազեցի ազատության մասին, հնարավոր է, որ մազ դառնա ազատության ազգինը։ Ու այսքանից հետո ասում ես, որ պիտի չգայի, անհանգստանում ես, դրա համար ես սենց բաներ խոսում, որ սիրտս պայթի։ Հատա, կատակ եմ անում, դե չէ ամեն ինչ այդքան մոտ ընդունել, սրտին չի կար։ Հեչ կատակի նման չէր։ Հատանի։ Դու ինչ չես կարող համոզել, որ Նարեկի համար չես հրաժարվում ինձանից։ Մի խառնիր անմեղում աքուր երեխային ես ամեն ինչին։ Է դու եմ վիժվացն եք Նարեկին խառնում էր հարաբերություններին, որ անթույլատրելի ու աններելի է Նարե։ Ես քեզ ուղղակի խնդրում եմ իրավիճակն ավելի մի բարդացրու։ Ես փորձում եմ փրկել իրավիճակը, ոչ թե ավելի բարդացնեմ։ Ինձ համար ամեն անգամ շատ ցավոտ է կրկնել, որ մեր բաժաման հիմքում դա սիրո բացակայությունն է։ Մի ստիպիր ինձ անդադար անցնել այդ ամենի միջով։ Դա ուզում ես ցույց տալ, որ մտահոգվում ես իմ մասին, որ ցավում ես իմ համար։ Դա այդպես է, որովհետև ես ամենակիչն եմ ուզում ցավեցնել քեզ։ Ասա, ինչ պայմանով ես մտել խաղի մեջ։ Նորից այդ բառը։ Էն որ Նարեկն է խաղադրույքին, ինձ համար արդեն պարզ է, բայց պարզ չի խաղի ընթացքը։ Դու ինչի ես անընդհատ նույն պատճառները գտնում, երբ ես քեզ ասում եմ, որ… Ես թքած ունեմ, թե լեզուդ ինչ է ասում, երբ քո աչքերը ասում են, որ սիրում ես։ Սեր չկա, եթե սեր լիներ, կդիմադրեր ու կմնար։ Ինչի, ինչի չես խոստովանում, որ Նարեկին ձեր կողքին պահելու համար ես ինձանից հեռանում։ Չունեմ խոստովանելու ոչինչ։ Չեմ զարմանա։ Ինչպես նաև չեմ զարմանա, որ վաղը չեմ մյուսօր իմանամ քո ու Գորի արսանիքի մասին։ Բան չես ասում։ Ուրեմն ես ճիշտ եմ։ Գնամ, սպասեմ ձեր ամուսնության լուրին։ Զղջալու ես,
Բայց ուշ կլինի, ոչ իմ սերը հետ կբերես, ոչ էլ իմ ներմանը կարժանանաս. Ես մի քանի հարց ունեմ։ Ես այդ դրամադրության տակ եմ։ Եթե հարցը վերաբերում է Նարեկին, խնդիր չկա, երբ ուզում եք կարող եք տեսնել։ Իհարկե խնդիր չկա, որովհետև ոչ ոք չի կարող հանգարել մոր և որդու հանդիպմանը։ Դուր գա դա քեզ, թե ոչ, ես Նարեկիս մայրն եմ։ Այո, եթե ես այդ կարծիքին չլինեի, երեք Նարեի հետ չէի ուղարկի երեխային։ Այ հասանք նրան, ինչից ես ուզում էի սկսել, Գոր։ Ինչի դիմաց ես դու Նարեկիս թողնում մեր ընտանիքին մոտ։ Արդեն ասեցի, ձեր վերաբերմունքի, ես կարճ հիշողություն չունեմ ոմանց նման, ու շատ լավ գիտակցում եմ, որ դուք եք պահել ու մեծացրել իմ երեխային։ Իսկ են, որ Նարեն Դանիելից բաժանվում է, դրա մեջ քո գործոնը կա։ Բաժանվում է։ Զարմացար։ Չէ, ճիշտ ասած, ոչ զարմացա, ոչ էլ անսպասելի էր ինձ համար։ Այս ամենի մեջ ինձ քո մասնակցության չափաբաժինն է հետաքրքիր։ Ինչ ես եկել։ Կարող է բան էիք խոսում, հանգարեցի։ Չէ։ Մամ ջան, կարող եմ Գորի հետ խոսել։ Կարող ես։ Քեզ ինչ ա թվում, որ դու երբ ցանկանաս կարող ես գալ իմ տուն, կամ երբ ճիշտ համարես մտնես իմ կյանք։ Դա ճիշտ է, թե սխալ, ես արդեն քո կյանքում եմ։ Բայց կարող ես շատ անսպասելի դուրս թռնել իմ կյանքից, այդպես քեզանից գող մի խոսիր։ Ինչի էր գնացել Դանիելի հետ հանդիպման։ Եթե դու շարունակես քեզ էսպես պահել, դու ինձ միշտ սենց ես տեսնելու։ Եթե մեր պայմանավորվածությունը սրտովը չի կարող ես անցնել առաջ, տես ոնց կուզես, ու շատ ավելի լավ կլինի, որ այդ պայմանավորվածության մասին քիչ խոսենք, որովհետև դա ինձ տհաճա։ Ես քեզ հետ ուղակի չեմ կարող, դու անտանելի ես։ Տանելի կլինի այն ժամանակ, երբ որ սիրես։ Դա երբեք չի լինի։ Արուն չթռած հոգ մի ասա։ Ես քեզ կկարոտեմ իմ կապուտաչի հրաշ։ Ես քեզ իմ տաս։ Փողջո, գնանք, ուր եք շտապում, դեռ ժամանակ կա։ Չէ, ավելի լավ է մտնենք ներսում սպասենք։ Վստահ ես, որ մեկնելը ճիշտ է։ Լոլա, խնդրում եմ, արի նորից չքննարկենք իմ մեկնելը։ Եվ պետք չի նորից իզուր հույսեր հյուսել իմ մեջ Դանիելի հետ կապված։ Պետք չի Արաննա։ Եթե պետք չի, ուրեմն արի էլ չքննարկենք իմ մեկնելը։ Պապա։ Այ, աղջիկ։ Հասրեցիր Դանիելը։ Լոլա, եթե ես նպատակահարմար գտնեի Դանիելին ասել, կասեի, պետք չէր ին փոխարեն ինչ-որ բաներ անել։ Մունած չգաս մորս վրա։ Ու հետո երախոս առել ես առանց ինձ հարցնել, ուր ես գնում։ Որ իմացար ինչը փոխվեց։ Մտքովդ չասի, թե կբաժանես ինձ ու աղջիկս։ Անհոգ եղիր, Նարեն քեզ համար աղջիկ էլ կունենա, տղա էլ։ Արիանա, սուս մնա։ Նրա անգամ անունն է քեզ հունից անում։ Մի շարունակիր, հա։ Հա չէ, ոնց կլինի, մինչև վերջ պիտի լեզվին տա։ Պապա, մի կտրի։ Ոխ իմ կոնդ։ Երևի արձակուրդներին, չէ Դանիել։ Ես ներս եմ մտնում։ Արիաննա։
Մի գնա։ Մի տար աղջիկաս։ Ուրա։ Դանիելա, ես դեռ պատասխան չտվեցի։ Սենչի ինչ մենք մտածում ենք, Մակարը իրոք Եվանդա։ Ես արդեն դա հասկացել էի։ Կա ինչ-որ բան, որ ես չգիտեմ։ Չէ։ Չես խաբում։ Ատա։ Հետազոտությունն ավարտեցիք ուժիշ։ Նախնական, այո։ Ու ինչ պարզվեց։ Խնդրում եմ, ես հետ անկեղծ եղեք, ասեք այն ամենը ինչ որ կա։ Լուրջ խնդիր կա։ Ցավոք սրտի, այո։ Նատա, խնդրում եմ, սպասի, ես գոլեգայի հետ խոսեմ գամ, հա։ Չէ, ես պիտի իմանամ ինչ ա կատարվում։ Բժիշկ, ասեք։ Նախնական հետազոտությունների արդյունքում ստամոքսի քաղցկեղը հայտնաբերվել և ցավոք սրտի հիվանդությունը վաղուց դուրս է եկել սկզբնական փուլից, երբ վիրահատությունը բավարար կլիներ լիարժեք առողջացման համար։ Նատա։ Ես գնում եմ, բայց դու ունենցար է, որ իմ ընտանիքի հարաբերությունները չլարվեն։ Ես չեմ կարող թաքցնել քո իրական դեմքը, որովհետև իմ տան անդամները շատ լավ գիտեն ու հասկանում են իրականում ով ես դու։ Ես հեն մարդնեմ, ում հետ դու եկել ես համաձայնության։ Որովհետև դու ինձ ուրիշ տարբերակ չես թողել։ Ինչ բարդ է քո հետ։ Նույնը կարող եմ ասել քո մասին։ Լավ, ես գնում եմ, դու կպատրաստվես, մենք երեկոյան պիտի ընթրենք։ Միգուցե հարցադրում անեիր և հարցնեիր, նա արե այսօր կարող ենք երեկոյան ընթրել, թե ոչ, ոչ թե հրամայեիր։ Անուշիկն էլ եմ ես հետ լինելու։ Զարմանում եմ, ինչքան կարող ես այդ երեխային օգտագործել։ Մյուս անգամ նման արտահայտություններ քեզ թույլ չտաս։ Անուշիկը իմ քրոջ երեխան է ու ես իր համար նույնիսկ կյանքս եմ պատրաստել։ Իսկ եթե ինչ-որ բանից նեղվում ես, կարող են մեր ընտրիքին ներկա լինել նաև մայրդ և տատդ։ Շնորհակալ եմ, բայց ոչ։ Ուրեմն մենք երկուսով կլինենք։ Դանիելի հետ հանդիպումները մնացին անցյալում։ Գիտես ինչ կա։ Հա, ու մեկ էլ նենց արա, որ ես առիթ չունենեմ Դանիելի հետ հանդիպման։ Հայելի, մնացեք, աշխատանք կգտնես, մենք քո կողքին կլինենք, կօգնենք։ Ու հետո ես իմ աղջկանով կզբաղվեմ։ Չէ իմ գած։ Ոչ, մենք մեկնում ենք։ Ինչի՞։ Ինչի՞ ես մեկնում։ Որ ինձնից հեռու մնաս։ Հա, որ քեզնից հեռու լինեմ, որ գնամ մտքերս ու կյանքս դասավորեմ։ Դանիել, ես եկա այստեղ, որ ընտանիք կազմեմ, բայց չստացվեց։ Ու իմ մնալ այստեղ ավելորդությունը։ Մամա, ես իմ պապայիս կկարոտեմ։ Դա աստված պապատ էլ քեզ կարոտի, միայն այդ դեպքում կգա պոլիս։ Լավ չես վարվում, Մարիաննա։ Մնաս բարով, Դանիել, քեզ այլևս խանգարող չկա, ու հուսով եմ կգտնես քո երջանկությունը։ Հաջող, Լոլա։ Գնացինք, Դանիելա։ Գնացինք։ Հասկացանք, Դանիել, գնում ենք։
լվացվի ու մի քիչ էլ խմի։ Ինչ եմ ուզում։ Կարող ես մինչև մեքենա քայլել։ Այսինքն մինչև մեքենա։ Քեզ տանեմ, ես հետ գամ էստեղ։ Ես հենց նոր իմացել եմ, որ Մակարի մոտ քաղցկեղ են հայտնաբերել ու դու ուզում ես ես թողնեմ գնամ տուն։ Իսկ այստեղ մնալով ինչ ես փոխելու։ Գուցե փոխեմ, գուցե եւ չփոխեմ, չգիտեմ, բայց տուն հաստատ չեմ գնա։ Տեսակ ովատես չի գալիս։ Հատա ինձ էլ հասկացի, խնդրում եմ։ Կարող եմ ինձ սխալ ենք լսել։ Կարող ինչ որ բան սխալ ենք հասկացել։ Անկախ ամեն ինչից դու այստեղ մնալով ոչինչ չես կարա փոխել։ Անկախ ամեն ինչից հիշի, որ դու ալիկի ես սպասում։ Ես արդեն գիտեմ, թե դու ինչ ես արցնելու։ Ես ինչի այդպես վարվեցիր Դանիելի հետ։ Իմ ու Դանիելի հարաբերություններն ավարտված են։ Նարե, Նարե ջան, դու Դանիելին սիրում ես ու չես կարող ինձ համոզել այն, ինչ փորձում էիր Դանիելին համոզել։ Մամ, խնդրում եմ թույլ տուր, որ ես իմ որոշման մեջ ազատ լինեմ։ Թույլ եմ տալիս, ազատ եղիր, բայց ոչ դժբախտ։ Մամ, ես դժբախտ չեմ լինի։ Դու արդեն դժբախտ ես, որովհետև փորձում ես գործել սրտիդ հակառակ։ Ես կսովորեմ ապրել առանց Դանիել։ Բայց ինչի պիտի սովորես ապրել առանց Դանիել։ Ինչի ես դու քո առաջ պայմաններ դնում։ Ինչի ես դու քեզ վանդակի մեջ դնում։ Մամի ու Դանիելի հարաբերություններն ամպտուղ եղան ու մենք մեկս մյուսին դժբախտացրեցինք։ Նարա ջան, ինչ ես խոսում, ինչ ես խոսում, աղջիկս, ես եմ տեսել, թե դու ինչքան ամուր ես քեզ պահել, ամենածանր, ամենադժվար փորձությունների ժամանակ դու կուլ չես գնացել, իսկ հիմա, երբ որ ամեն ինչ լավ էր, այդ ինչ փոխվեց այն աստիճան, որ դու որոշեցիր հրաժարվել քո սիրուց։ Մամա, խնդրում եմ։ Նարե ջան, ես չեմ ուզում քեզ դժբախտացած տեսնել։ Իմ ընտրությունը գոռնա։ Դու Դանիելին ես սիրում։ Դու նրան չէիր կարող ընտրել։ Թե քեզ ընտրության առաջ է կանգնեցրել։ Ինչ ընտրություն, մամ։ Բա այդ ինչ զուգատիպություն էր, որ հենց իմացար Նարեկի հայրն է։ Դանիելին թողեցիր, ընտրեցիր Գորին։ Որովհետև Գորի հետ ավելի հանգիստ եմ, ավելի ապահով եմ, ու մենք չենք դժբախտանա։ Նարե, ինչ ես խոսում, Նարե։ Մամ, խնդրում եմ, դու իմ որոշման հետ եղիր ու ինձ մենակ մի թող, խնդրում եմ, ընդունիր իմ որոշումը։ Ես քո հետ եմ, բայց ես չեմ ուզում քեզ դժբախտացած տեսնել, Նարե ջան։ Ես չեմ ուզում, որ դու սեր կորցնես։ Ես չեմ ուզում մտածել, որ դու զոհաբերում ես քեզ, Նարե ջան։ Սիրո Նարես, խելոք Նարես, բոլոր կաբինետներում եղա, կոլեգաներով ինչ-որ բան եք քննարկում, բայց ինձ բան չեք ասում։
Խնդրում եմ, կանի մենակ ենք, ինչ խնդիրներ ունեմ, առողջական։ Ստամոքսի հետ կապված խնդիրներ կան։ Կոնկրետ, ավելի կոնկրետ։ Դեռ պարզում ենք։ Շատ կասկածամիտն եք երևում։ Ավելին եմ տեսնում, կան պետք է։ Շնորհակալ եմ, առողջ եղեք։ Դե, արի, գնանք մոտը։ Խնդրում եմ, մի բարդացրու։ Արի, քեզ տանեմ տուն, վերադառնամ, զբաղվեմ Մակարի հիվանդությունով։ Հիվանդություն չի, հետ տատավը ջիրը։ Նատակ, հաղցկեղը հիմա բուժվում ամը, մեծ մասամ բուժվում են մարդիկ, հիմա բժշկությունը զարգացել է, հիվանդությունն էլ մարդու համարա։ Դու հիմա ինձ ես հանգստացնում, թե ինքդ քեզ ես խաբում։ Արի, խնդրում եմ, գնանք ճանապարհին խոսենք։ Հիմա կարող ա ինձ համոզ ես խաբես, բայց ինքդ քեզ խաբել չես կարող։ Դու բժիշկ ես, գիտես այդ հիվանդությունը ոնց է մարդուն ամիսներ շարունակալու մաշանում, վերջում էլ սպանում։ Գիտեմ, շատ լավ գիտեմ, բայց հենց Միսու Արյունի սակպնում չեմ ուզում իմանալ, ուզում եմ բժշկությունից կիլոմետրերով հեռու լինը։ Լավ, դե, արի, հիմա գնանք մոտը տեսնեմ, հետո կգնամ տուն։ Ուրած աչքերով, ես վիճակով, եթե քեզ տեսնի, պատկերացնում ես իրավիճակը։ Ես ինձ ուսպ կպահեմ, կժպտամ։ Ես ամեն ինչ կանեմ, որ ես հիվանդության դեմը առնեմ, խոստանում եմ։ Մակարը միամիտ չի, մենք երկար չենք կարողանալու թաքցնել։ Բայց ամեն օրն ու ժամը մեր կողմից է, Մակարը հանձնվող չի, Մակարը պայքարող մարդ է։ Իրավունք չունի հանձնվելու, մենք դեռ երեխա պիտի ունենանք։ Հանգստացի, մի հատ ինչ ա կատարվում քեզ հետ։ Լոլա, ուզում եմ գոռա։ Երևի տես մենակ ներսից կատաղությունը դուրս թափվի։ Դու շատ լավ գիտեիր, որ Արիանան վախթեուշ գնալու է։ Արիանան չէ պատճառը։ Ես իմ երեխու հետ բաժանումն եմ ծանր տանում, ու դրա մեղավորին մեծը Նարեն։ Չի հասկացա ոչ թե Նարեն։ Չես հավատում, չէ՞։ Չես հավատում, որ ես Նարեին մեծարողը, Նարեին աստվածացնողը կարող եմ նրան ինչ-որ հարցում մեղադրեմ։ Պաստորեն վիճել եք, հա՞։ Բաժանվել ենք, սերը մարելա։ Չէ, դու լավ չես, հարի տուն գնանք։ Ես շատ լավ եմ։ Չէ, ես չեմ կոտրվի, ես չեմ հասնվի, լսում ես, չեմ հասնվի։ Եթե դու խմած լինեիր, ես կհասկանայի։ Կհասկանայի, որ խմիչքի ազդեցության տակ ես։ Բայց հիմա տեսնում եմ, լուրջ ես ու տանջվում ես, արի գնանք տուն։ Լոլա, սուս մնա, գնա։ Առանց քեզ ոչ մի տեղ չեմ գնալ, ես քեզ ես վիճակում չեմ թողնի։ Այ ձևեր, դերասանություններ, ես էլ ոչ մեկին չեմ հավատում, առասարակ Նարեից հետո ես ոչ մեկին չեմ հավատում։ Չեմ հասկանում, թե հիմա ինչ կատու անցավ։ Արիանան էլ գնաց, սրանց հետ ինչ ա կատարվում, ես չեմ հասկանում։ Հույս ունեի քեզ էլ չհանդիպել։ Ուզում էր մոտս աշխատել ու իմ հետ չհանդիպել, վատակորժակ չունես։ Ասելիքդ ինչ հասա, ինչ ես կանչել։ Ձերդ կզրի լսի։ Արա, ես ձեր մոտի աշխատողը չեմ, որ իմ հետ սենց խոսանք։ Լավ, հլեմը թուլացի ու լսի քեզ ինչ եմ ասում, դու էլ չես աշխատում։ Այսինքն, այդ ոնց։ Այդ չեր ուզացատ։ Պատճառը որն է, ես իմ գործը նորմալ արել եմ, թե չես մարսում, որ Մակարի տղեն եմ։ Ինձ պետք է, որ ձեր տարեն միտքը, որ Մակարի տղեն իմ մոտ է աշխատում, այդ միտքը շատ ավելի հաճելի է։
Բայց ես չեմ կարա թույլ տամ, որ ինչ-որ մեկը ինձ ձեռով հորդ վնասի։ Ես այդ տղեն չեմ։ Չնայած նրան, որ հերդ իմ համար համար մեկ թշնամին է։ Ու ես դեմ չէի նրա մեռնելու։ Տերում եմ բալես։ Հերդ է։ Արձագանքդ էլ պետք է սենց լիներ։ Ուրեմն լավ իմացի։ Ոչ թե դու ես ինձ գործից հանում, այ ես եմ քո մոտից դուրս գալիս։ Դուրս արի։ Գնա ու իմացի ով է հորը դեմ դուրս եկել։ Այդ չերզ ինձ ոչ մեկ չի կարա անի։ Ալո։ Լավ գալիս եմ։ Մենք մեր խոսակցությունը չենք ավարտել։ Հերս լավ չի։ Եթե պարզվես քո մատը խառնա, վիզդ վրիցդ կթռցնեմ։ Նախ պարզումս ինչ է եղել։ Հետո էլ մեր զենքերի հարցերով զբաղվի։ Հա, հորը արդեն սպանել եմ բանտում։ Իմ համար մեկա։ Որ սենց հուզական եմ դարել։ Նեղվում եմ, որ դու ստեղ ես ու էլ չեմ կարողանում ինձ զսպել։ Լավ չի։ Լավ չի, որ դեռ մտածում ես, կարող ես խաբել ինձ։ Բայց ինչի պիտի քեզ խաբեմ։ Սպանում այս լռությունը։ Բոլորդ եք խաբում։ Նույնիսկ բժիշկները։ Զգում եմ, որ մի բան կա ինձանից թաքուն եք պահում։ Ես ոչ մեկ չի խապում։ Եթե ինձ վստահում ես, ուրեմն մենակ պիտի մտածես առողջանալու ու ստեղից դուրս գալու մասին։ Ես թվում է, ես մի ճանապարհ ունեմ ստեղից գնալու, ոտքերս առաջ։ Քեզ բժիշկները ինչ են ասել։ Ոչինչ։ Խնդրում եմ, մատա, գոնե դու ասա։ Ես միակ բանը, որ քեզ կարող եմ ասել, այդ դու պիտի ուժեղ լինես ու մտածես մենակ են երեխայի մասին, որ պիտի ծնվի։ Այդ միտքը քեզ ուժ կտա հաղթահարելու ամեն ինչ։ Ինչի համար եմ ես այստեղ, դու գիտես, ու ենթադրելով քո խոսքից, պահվածքից, բնավ թեթև վիճակում չեմ։ Սերը պիտի գա ու գնա սպասելի։ Սերը պիտի լինի երազանք ու մնա երազանք։ Հասնելով սիրուն, վայելելով այն, կորցնում ես երազանքդ։ Ճիշտ է, երևի անվերջ երազել նա սիրո մասին։ Երազանքներն օգնում են ապրել։ Երևի ես էլ կապրեմ, եթե չմեռնեմ կապրեմ։
քեզ արժի հավերժ սպասել։ Կեղծավորությունդ պարտադիր էր։ Կգա ժամանակ կհասկանաս, որ իմ սերը շատ մաքուր ու մեծ։ Շատ մեծ կարծիք ունես քո մասին։ Չէ, ես ուղղակի վստահ եմ իմ զգացմունքների վրա։ Իսկ ինձ ինչի՞ է թվում, որ դու ընդհանրապես քո կյանքում լուրջ զգացմունքներ չես ունեցել, անկեղծ զգացմունքներ չես ունեցել։ Շատ կոպիտ ես։ Կարող եմ եւ չներեմ։ Չվախացնես ինձ։ Մի վախեցի։ Հարգի։ Սկզբում հարգել է պետք։ Հետո կսովորես սիրել։ Ես քեզ արդեն ասել եմ, որ ես էլ եմ ասել։ Պետք չի համբերության հետ խաղալ։ Մենք էսպես երկար չենք ձգի։ Կձգենք։ Հաստատ կձգենք։ Դու ինձ ահավորնի արթայնացնում ես, գիտես։ Ես քեզ կվերադարձ սիրակեմ։ Ինչի՞ համար ես ժպտում։ Ինձ ուղղակի հաճելի է քո ներկայությունը։ Սիրում եմ քեզ։ Պետք չի։ Սովորի։ Ես շատ հաճախ եմ անելու ես արտահայտությունը։ Ու կուզեմ, որ դու էլ ինչ-որ ժամանակ հետո ես արտահայտությունն անես։ Լավ, Սոֆիա ջան, նստիր։ Սեփած բորշ։ Մորս։ Պատրաստած ամեն բան կարոտել եմ։ Լսի, ես էս բորշի հոտը հետս Մոսկվա եմ տանելու։ Բարի ախորժակ։ Ապրես, ապրես։ Ես եկա դու գնում ես եղբայր։ Գնում եմ, բայց խիղճս հանգիստ է։ Ընտանիքս մենակ չի, դու էլ տեր կլինես։ Ա, այդ առումով անոք եղիր։ Այդանել ընտանիքը պաշտպանված է։ Կարևորը, որ դուք ողջ եւ առողջ լինեք, ճիշտ ապրեք, սխալ քայլեր չանեք, ու մեզ էլ, մեր ընտանիքին, իմ հարսին, բոլորիս թեւ ու թիկունք լինեք։ Ես դա խոստանում եմ քեզ։ Իսկ քեզնից սոս ակնկալում եմ, որ վերադառնաս երեխայի հետ միասին։ Ես մենակ իմ երեխուն հետ չեմ բերի։ Ես խոստանում եմ, որ աղբորս երեխուն եմ հետ բերելու։ Ճիշտ է, եղբայր, Նարեկը մեր տանն է մեծանալու։ Բայց Նարեկը… Նարեկը Պալյան է։ Իհարկե Պալյան է, այդ մասին ոչ մի խոսք, ու մեր կապը չպիտի խզվի, Սոֆիա ջան։ Գերեք, Սարավ։ Մակարի մոտ մտնելը վտանգավոր է։ Մենք պիտի ինչ-որ ձև ասենք Մակարին։ Պիտի նախապատրաստենք։ Ինձ թվում է, այս հիվանդությունը հաղթելու համար ամենակարևորը կամքի ուժը պետք։ Կհաղթարի։ Ասա, որ Մակարը կհաղթարի այս հիվանդությունը։ Պիտի։ Հոսացեք, ինչ է եղել հորս, ես իրավունք ունեմ իմանալու։ Եկամ մենք բոլորս հիմա պիտի ուժեղ լինենք։ Հոպար խոսա, թե ես անորոշ վիճակից պետք է գժվեմ։ Արի գնանք դուրս դրսում հոսանք։ Ոչ մի տեղ էլ չեն գնալու, հենց հիմա դու կասես, ինչ եք դուք ես վիճակում։ Մակարի մոտ կախցքեր են հայտնաբերել։